Պարոն Աբոսյան, ձեր վստահորդի տարածքում, ձեր թիկունքում այս պահին ընթանում է շինարարություն եւ փաստորեն մենք հիմա այստեղ ենք, որպեսզի հասկանանք արդյոք այս շինարարությունը օրինական է թե ոչ։ Դուք դիմել եք Երևանի քաղաքապետարանին։ Այո, ուրեմն ես հանդիսանում եմ Լևոն Մխիթարյանի փաստաբանը եւ նշված Հրաչյա Ներսիսյան փողոց 10 շենքի 3/1 հասցեն պատկանում է վերջինիս, այն նշված հասցեինքից հատվածում ապօրինի շինարարություն է կատարվում։ Ես այսօր եւ բանավոր եւ գրավոր համապատասխան դիմում եմ ներկայացել Երևանի քաղաքապետարան, սակայն մինչ այս պահ որևէ արձագանք չեմ ստացել եւ նշում եմ նշել եմ այն մասին, որ պետք է հրատապ միջոցներ ձեռնարկել, քանի որ նշված շինարարությունը ոչ միայն խոչընդոտում է իմ վստահորդի սեփականության իրավունքին, այլ նաեւ քանի որ կատարվել է արտաքին պատի քանդման աշխատանքներ, նաեւ կարող է շենքի սեյսմակայունության եւ մարդկանց կյանքի ու առողջության համար վտանգ ստեղծել։ Հետևաբար օր առաջ եւ ժամ առաջ արձագանքելը բխում է հանրային շահից եւ նաեւ շենքի բնակիչներն էլ բազմաթիվ մտահոգություն են այս հարցի հետ կապված։ Հա, իհարկե։ Սա ինչ տարածք է եւ այս ամենը որ կառուցվում է Փաստորեն սա օրինական չէ, հա? Նկուղային հարկն է շենքի։ Շինարարության թույլտվություն առկա չէ, որևէ իրավական հիմք առկա չէ եւ փաստացի ապօրինի շինարարության արդյունքում կառուցել են աստիճանավանդակ, բացել են դուռ եւ արդյունքում ըստ էության ունենք այն իրավիճակը, որ ամենաթողության է մատնված։ Ես ինչքանով տեղյակ եմ, Երևանի քաղաքապետարանը ակտիվ պայքար է մղում ինքնակամ շինարարությունների եւ հուսով ենք, որ շուտ կարձագանքեն, սակայն մինչ այս պահ որևէ արձագանք դեռևս չի եղել։ Բազմաբնակարան շենք է։ Այո, հարգելի։ Իսկ այս նկուղային հարկը ինչ է եղել նախկինում։ Տեղեկություն չունեմ, իմ վստահորդը նոր է գնել այս տարածքը եւ ըստ էության վերջինս որ գնել է ինչ որ ժեշտի կտոր է եղել, փակված եւ նաեւ տեղեկացված է չեղել, որ նման շինարարություն կա եւ արձակուրդից վերադառնալուց տեսել է, որ ակտիվ շինարարական աշխատանքներ են կատարվում։ Բայց մենք գտնում ենք, որ եւ գիտենք, որ չկա որևէ շինարարության թույլտվություն եւ ապօրինի շինարարություն ըստ էության։ Քաղաքապետարանի աշխատակիցները եկել են, արձանագրել են։ Որևէ մեկը մինչ այս պահ չի եկել։ Տեսեք, երբ որ ձեր վստահորդը գնել է այս շենքը, այստեղ դուք ասացիք, որ փակած է եղել ժեշտով, այդ նաեւ երբ որ իրեն վաճառել են, չեն ասել, հա, որ սա եւս կարող է հետագայում ծառայեցվել եւ օրինակ ձեր վստահորդի ձեր բերած գույքը ըստ էության որոշակի առումով արժեզրկվում է, որովհետեւ չի կարողանա ծառայել բուն նպատակին ողքի շինարարության պատճառով։ Իրան չեն տեղեկացել, ինքը չի իմացել եւ ըստ էության վերադառնալով արձակուրդից անակնկալի է եկել եւ մինչ այս բանը նույնիսկ շարունակվում են այդ աշխատանքները։ Հիմա քանի որ լրագրողները մոտեցան, ըստ էության աշխատակիցները երևի հեռացան, հա, բայց ես այսօր առավոտյան այստեղ եմ եղել, նաև ունենք տեսանկարահանում, որ ներկայացել ենք համապատասխան լուսանկարների հետ Երևանի քաղաքապետարան, որևէ արձագանք չկա, աշխատանքները շարունակվում են ըստ էության, ես հույսով եմ արդեն, որ ձեզ դիմելուց հետո խնդիրը կհանրայնացվի եւ Այսինքն Տիգրան Ավինյանին ուղված նամակում ձեր խոսքը հիմնականում ինչն է շարադրված, այսինքն որ անօրինական է, դուք դրա այո, անօրինական է, շինարարության թույլտվություն առկա չէ, նաև այս ամբողջ աշխատանքները, որ կատարվում են ըստ էության ապօրինի են եւ քաղաքապետարանը պետք է միջոցներ ձեռնարկի անհապաղ դադարեցնի։ Միևնույն ժամանակ նշում եմ, որ սա ոչ միայն իմ վստահորդի խնդիրն է, այլ նաև քանի որ շենքի պատ ենք քանդում, բնականաբար դրա համար համապատասխան թույլտվություն է անհրաժեշտ, որը որ առկա չէ եւ կարող է նաև հետևանքներ լինեն։ Ինչ են կառուցել։ Չէ, տեղեկություն չունեմ, մենք նույնիսկ չգիտենք ով է կառուցում, սենց այս բանին Չէ կառուցել սեփականատիրը չէ։ Չեմ ճանաչում։ Իսկ այս տարածքը սեփականության վկայական ունի, այսինքն տեր ունի։ Այդ տեղեկությունները չունեմ, որտեվ չգիտենք, չեմ կարող պատասխանել։ Այսինքն նաև մայթն է որոշակի Իհարկե, հա, մայթի հատվածը քանդվել է, աստիճաններ կառուցվել, դուռը բացվել, սրա համապատասխան թույլտվություն անհրաժեշտ։ Երևանի բանուկ հատվածում իրականացվում է ձեզ ապօրինի շինարարություն եւ պաշտոնատար անձինք տեղյակ չեն։ Որևէ տեղյակ չեն, չգիտեմ, ես ամեն դեպքում տեղյակ ողել եմ, բայց դրանից հետո որևէ արձագանք չենք ստացել։ Ես հուսով եմ, որ նշված փաստը, երբ որ իլուր բոլորի կտեղեկանան,
հրատապ միջոցներ կձեռնարկեն, բայց կարծում եմ, որ խնդիրը չպետք է հասնի այս մակարդակին, որ նոր որևէ արձագանք լինի։ Ըստ էության ես իմ դիմի մեջ գրեմ, որ անհապաղ պետք է այցելել, նույնիսկ նշել եմ, որ ինձ կտեղեկացնեք ժամի վայրի մասին, երբ եք մոտենալու, երբ եք գալու որպեսզի։ Սպասելիքներ այդ առումով կան։ Ամեն դեպքում այն քաղաքականությունը, որը որ ըստ էության Երևանի քաղաքապետարանը որդեգրել է, մենք հուսանք, որ կիրականանա, այլ այսինքն կպայքարեն։ Ասեք անենք, հիմա ասում եք։ Հա, հուսանք կիրականանա եւ կկատարեն։ Ապա մի նկարի ասում եմ, անկեր Հարգելի հետևորդներ, այստեղ է եկել այս տարածքի սեփականատեր հանդիսացող անձը Արսեն է անունը, նա չի ցանկանում տեսախցիկների արժև խոսել, ասում է, որ խնդիրներ կա, չեմ ուզում դեմքս երևա, բայց համաձայնվել է մեկնաբանել։ Սեփական կարծիքն է, որ ես չեմ ուզում իմ դեմքը ընդհանրեն երևա, ես Արսեն Մարտիրոսյանն եմ, տարածքի սեփականատերերի լիազորված անձն եմ 2007 թվականից։ Այս ամեն ինչը եղել է, ուղղակի վրան ժեշտով փակված ա եղել, ընդհանրապես բարեկարգել ենք շինարարական ոչ մի աշխատանք չենք կատարել։ Բարեկարգում ասելով ինչ նկատում եք։ Բարեկարգումը որ սիրուն ասրել ենք, Ինչ եք արել, քար եք շարել, ինչ եք արել։ Ոչ մի բան չենք արել, ի սկզբանե եղել ասենց։ Այսինքն այս Ոչ մի քարերը, գործողություն որ դրված է, շինարարական, ոչ մի, այո, ժեշտով չեք փակված ա եղել, ոչ։ Չենք օգտագործել, ժեշտով փակված ա եղել։ Հետո անցքերը առաջացել, բարեկարգել ենք այդ ամենը։ Ինչու Ոչ եք մի դուք անվել։ Նկար ցույց տան, որը օրեր առաջ է արվել, մեզ փոխանցել են։ Բարեկարգվել է, այդ եմ ասում ես ձեզ։ Քարեր աշարվել։ Ունեք բարեկարգվել է այդ։ քարերը Ես չգիտեմ էդի ով է նկարել, ինչ է նկարել։ Այսօր Փարք Աստծո կա, իաներ կա, որոնք որ նկարները ստեղծում են, միգուցեև այդ նկարները ChatGPT-ով է։ հնարավոր է եւ ChatGPT-ին Գիտեք բարեկարգումը որն է։ Այո, Երբ չի որ գիտեմ։ կանաչապատում են ծաղիկներ են դրվում, Բարեկարգումը մենք կատարել ենք ոչ շինարարական թույլտվություն պահանջող գործողություն, այսինքն բարեկարգել ենք ինչպես Տուգանել են ձեզ։ ինչի համար, չէ, չեն տուգանել։ Պետական Մեզ ծանուցում է եկել, մենք էլ մարդկանց դիմումներ ունենք տված բարեկարգման համար, եթե պետք է հարկ լինի, դա էլ կձեզ։ Դուք դիմել եք, որ բարեկարգեք։ Իսկ եթե դուք ունեք փաստեր, դուք այդ դեպքում պետքա դուք ապացուցեք Դուք լսում։ դիմել եք, որպեսի բարեկարգեք։ Այո, բարեկարգման համար քաղաքապետարանում դիմումը գրած է։ Ինչ եք դիմումի մեջ։ Դիմումը գրած է, ինչ ամեն ինչը որ կպահանջեք, ձեզ գրավոր կներկայացնենք։ Այսքանը։ Որպես ներկայացուցիչ։ Ձեզ որպես ներկայացուցիչ ասում եմ, հիմա որ սահմանափակվում ենք այսքանով, ես ձեզ ասում եմ, որ շինարարական ոչ մի ցեմենտ բիտոնի տենց ասեմ, աշխատանք չենք արել, շարված եղել է ի սկզբանե, ընդհանրապես ժեշտերը բացել են։ Տեսանյութ ունենք, որ շարված չի Ցավը եղել։ տանեմ, դուք ասում եք ձեր տեսանյութը պահեք ձեզ, մեր սեփական տարածքն է, մենք Փաստ է։ Ես էլ ասում եմ, փաստը հնարավոր է ChatGPT-ով ինչ ուզում անում են։ Ստեղ սեփական է տարածքը, ցավը տանեմ։ Իաներն էլ այսօր ես էլ կարամ այդ ChatGPT-ով անցեմ, որ ստեղ խոսքի Կոլոմբոսն է եղել, շենքի գլխին նստած է։ Այնպես որ այսքանով սահմանափակվում են, եթե ունեք խնդիրներ դուք որ ապացուցելու եք, որ շինարարական աշխատանքներ է կատարվել, դեպքում դուք կապացուցեք։ Այսքանով սահմանափակվում ենք, մենք այս հայաթի համար ինչ էլ որ անում ենք, ժողովրդի համար ենք անում, լավ ենք անում, որ այդ փոսերի մեջ էլ մարդիկ չգան, չընկնեն, չմեռնեն։ Իսկ այս ով էլ ինչ բողոքներ որ ունի, դա արդեն թող մնա իր խղճին։ Այսքանով սահմանափակվում ենք։